երկրի եղանակները Թերևում բարև ձեզ։ Մեր երկրում մարտի 9-ին առանձին շրջաններում կդիտվեն տեղումներ։ Ջերմաստիճանի էական փոփոխություն չի լինի։ Շիրակում առանց տեղումների եղանակ է կանխատեսվել, 6-ից 10 աստիճան տաք կլինի։ Կոտայքում և Գեղարքունիքում տեղումներն անձրևի տեսքով կլինեն, սպասվում է 4-ից 8 աստիճան տաքություն։ Լոռում և Տավուշում տեղումներ չեն սպասվում, կդիտվի 9-ից 14 աստիճան տաքություն։ Արագածոտնում անձրևային եղանակ է, լեռնային գոտիներում սպասվում է 4-ից 7, իսկ նախալեռներում կանխատեսվել է 8-ից 11 աստիճան տաքություն։ Արարատում և Արմավիրում անձրևային եղանակը կշարունակվի, ջերմաստիճանը կտատանվի 11-ից 14 աստիճանի միջակայքում։ Անձրևային եղանակ է Վայոցների լեռներում և Սյունիքի նախալեռներում, 3-ից 7 աստիճան տաք կլինի։ Վայոցների նախալեռներում և Սյունիքի հովիտներում ջերմաստիճանը կտատանվի 10-ից 15 աստիճանի միջակայքում։ Արցախում ևս անձրևային եղանակ է, սպասվում է 10-ից 15 աստիճան տաքություն։ Երևանում մարտի 9-ից 3-ը և երեկոյան ժամերին հնարավոր է կարճատև անձրև։ Գիշերը կանխատեսվել է 4-ից 6, ցերեկը 10-ից 12, երեկոյան 6-ից 8 աստիճան տաքություն։ Եղանակից այսքանը, այժմ ծանոթանանք այլ լուրերի։ Լոնդոնում ձյուն է տեղացել, ինչը հազվագյուտ երևույթ է այս տարածաշրջանում մարտ ամսվա համար։ Իդեպ, օդերևութաբանները առաջիկա օրերին ջերմաստիճանի նվազում են կանխատեսել։ Շոտլանդիայում ջերմաստիճանը իջել է մինչև 15 աստիճան ցրտի։ Մարտի 7-ից 8-ի գիշերը ամենացուրտ օրն է եղել, քանի որ 2010 թվականից ի վեր նման ցուրտ եղանակ չէր արձանագրվել Միացյալ Թագավորությունում։ Ձմեռը վերադարձել է նաև Դանիայում, Կոպենհագենում ևս ձյուն է տեղացել, սակայն այս իրադարձությունը չի խանգարել մայրաքաղաքի բնակիչներին երթևեկել հեծանիվներով։ Կոպենհագենը համարվում է աշխարհի հեծանվային մայրաքաղաքը, որտեղ մարդիկ հիմնականում երթևեկում են հենց այս երկանիվ փոխադրամիջոցով։ Եվ վերջում օրվա խորհրդին համահունչ օրվա կադրը Հնդկաստանից է։ Կանանց միջազգային օրը Մումբայում ազգային հագուստով կանայք յոգայով են զբաղվել գնացքի մեջ։ Այս ակցիայով նրանք ուզում են ապացուցել, որ յոգայով կարող են զբաղվել ցանկացած տեղ, ցանկացած ժամի և ցանկացած հագուստով։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, մինչ բաղը։